Հիբրիդային պատերազմը հենց միտված է 2026 թվականին Հայաստանի ներսում ստատուս քվո փոխելու ի շահ Ռուսաստանի։ Եվ դուք երբ ասում եք այս մեկն է թե մյուսը, այդտեղ չի ընտրանքը, հա։ Դրանք երկուսն իրար հետ միահյուսված են։ Եվ այո, տեղի է ունենում այդ ամենը, նպատակ ունենալով վարկաբեկել ազգային ժողովը որպես այդպիսին, բեմականացնել այն, որ ժողովրդավարությունը Հայաստանում դա մի բարդակ է, որտեղ ով ինչ ուզում, ոնց ուզում անում է, իսկ իրենք էլ, քանի որ պինդ տղերք են, կարող են անել ինչ ուզեն։ Եվ ես լուրջ խնդիր եմ տեսնում այստեղ, որովհետև երբ ինչ որ մի պատգամավոր ինչ-ինչ հանգամանքներում ոչ պատշաճ ձևով է խոսել լրագրողի հետ եւ հարկ է համարել դրանից ելնելով հրաժարական տալու, հա, այս լացիրակ պահվածքը պետք է սրան հետևի նույնանման որոշում։ Այսինքն մանդատը պիտի դնի Լևոն մանդատը պետք է դնի եւ կորի գնա այնտեղից, որովհետեւ այդ ամենը իր տեղը չի ու գնա իրենց գեղի բեսեդկեն նստի ու ինչքան ուզում է, ում ուզում է, տենց խոսա։ Ազգային ժողովը իր տեղը չի։